Հանյան 3 Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո համատեղ հայտարարություն տարածեցին, որտեղ Արցախի վերաբերյալ գրեթե որևէ բան չկար, մինչդեռ Նիկոլ Փաշինյանը առանձին հայտարարեց, որ այդ հարցն են քննարկել, գրեթե լուծումներ են գտել։ Այս հակասությունները դուք ինչպես կբացատրեք? Նիկոլ Փաշինյանը պաշտոնական հայտարարության մեջ մի բան է ասում, բայց ժողովրդին միայն բան։ Երկար ժամանակ է, որ մենք առնչվում ենք Նիկոլ Փաշինյանի և նրա կառավարության և այսօրվա քաղաքական մեծամասնության, քաղաքական իշխանության հետ, և մենք տեսնում ենք, որ բավականին հակասական են նրանց և հայտարարությունները, և գործողությունները, և այդ ամենը պետք է դիտենք դրանց համատեքստում, որովհետև իրենք կառավարման համակարգում արտաքին քաղաքականության մեջ մանավանդ եւ նաեւ անվտանգային համակարգում փորձի պակաս ունեն, անփորձներ են, դրա համար տարբեր հայտարարություններ են անում, խոսում են, եւ եթե նկատել եք նախկինում էլ նրանց ուրեմն իշխանության ներկայացուցիչները փորձում են այս կամ այն կերպ լրացնել, ասել Նիկոլ Փաշինյանը այս չէր ուզում ասել, այն են ուզում ասել, կամ ես դուք ինչ ճիշտ չեք հասկացել, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ առումով արդեն իսկ մեր համար, կոնկրետ իմ համար սովորական է դառել, որ կառավարման գործունեության մեջ, մանավանդ արտաքին հարաբերություններում, Նիկոլ Փաշինյանը միշտ էլ հակասական հայտարարություններ է անում, և դրա մեջ մենք պետք է տեսնենք։ Պարոն Օհանյան, տեսեք, այսօր Մոսկվայում տեղի ունեցած հանդիպումներից հետո կառավարության էջում գրեցին, որ նաև քննարկել են Արցախի հարցի վերջնական տարբերակը։ Ինչպես կմեկնաբանեք ու դուք ունեք ենթադրություններ, թե ինչ վերջնական տարբերակի մասով կարող խոսք լինել, չնայած հետագայում փոխեցին վերջնական բառը, կարծես նորից հանեցին այդ հայտարարությունից։ Ես կարող եմ միայն ասել այն, ինչ ամբողջ հայ ժողովուրդն է ցանկանում, ինչ Արցախի ժողովուրդն է ցանկանում, իսկ արցախցին եւ հայ ժողովրդի մեծամասնությունը, գիտակից կազմը մեր ժողովրդի ցանկանում է, որպեսզի Արցախի ժողովուրդը իր իսկ պատմական տարածքում ինքնորոշված լինի իր բոլոր իրավունքներով, եւ Արցախը նաեւ չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետեւ առաջինը Արցախը խորհրդային միության փլուզման ժամանակահատվածում Ադրբեջանի հետ մեկտեղ ինքնորոշվել է, և Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որովից է կապ չունի Արցախի հետ, դա անց է կացվել հանրաքվեով և խորհրդային միության 1990 թվականի ընդունված օրենքներով, այնուհետև երկար տարիներ, շուրջ 30 տարի Արցախը ինքնորոշված դեֆակտո իր տարածքում ապրել է, զարգացել է, ունեցել է իր պետությունը, իշխանության բոլոր թևերը, և համենայն դեպս այս միջազգային հանրության նույն շարքում ձգտել է, որպեսզի իր գործունեությունը ծավալի։ Այսօր էլ 2020 թվականի պատերազմից հետո, որը որ սանձազերծել է Ադրբեջանը, և Ադրբեջանի հանցագործ գործունեությունը այսօր էլ Արցախի նկատմամբ և Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ շարունակում է, ճնշումները, հոգեբանական ճնշումները, նույն այսօր էլ դա շարունակվում է, և Ադրբեջանը ինքը չի ցանկանում, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինի, որովհետև եթե ցանկանար, նա իր գործողությունների մեջ կգնար խաղաղության, դրա խաղաղության փոխարեն նա խաղաղության քողի տակ, խաղաղության անվան տակ անդադ շարունակում է իր ճնշումները Հայաստանի և Արցախի իշխանությունների վրա։ Այս համատեքստում մենք պետք է տեսնենք, այսինքն մենք տեսնում ենք, որ Արցախի ժողովուրդը իրավունք ունի միջազգային հանրության մաս կազմել և իր պատմական տարածքում ինքնորոշված ապրել։ Պարոն Օհանյան, տեսեք,
Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ խաղության պայմանագիրը չի վերաբերվում Արցախին, դասուտ վերաբերվում է Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերություններին։ Եթե Հայաստանը համարվում է Արցախյան վտանգության երաշխավորը, ինչպես կարող է Ադրբեջանի հետ կնքել խաղության պայմանագիր, այն դեպքում, երբ Արցախի հարցը դեռ լուծված չէ։ Եվ առհասարակ տրամաբանական է, որ այդ խաղության պայմանագիրը չվերաբերվի Արցախին, քանի որ Ադրբեջանը Հայաստանից պահանջում է ճանաչել տարածքային ամբողջականությունը, Արցախն է ներառյալ։ Տեսեք, մեր համար կարմիր գծեր են այն, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է շարունակի հանդիսանալ Արցախի եւ Հայաստանի անվտանգության երաշխավորը, եւ այդ առումով բանակը, հայկական բանակը այն կառույցն է, որը որ պետք է արագ տեմպերով վերականգնի իր մարտունակությունը, եւ մեր համար մյուս կարմիր գիծը նաեւ, որ Արցախը Ադրբեջանի կազմում երբևիցե չի կարող լինել։ Բայց ինչ է կատարվում այսօր Հայաստանի Հանրապետությունում այս իշխանությունների համար, այս իշխանությունների կողմից ընդունված 2021-26 թվականի ծրագրում եւ նաեւ 21 թվականի հաշվետվության մեջ նշված է, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համար անվտանգության երաշխիք է հանդիսանում խաղաղությունը։ Խաղաղություն չի կարող հանդիսանալ երաշխիք։ Խաղաղությունը դա անվտանգության հիմնարար արժեք է, դա գործողությունների եւ որոշակի համակարգային արգայության գործունեության արդյունք է։ Այսինքն, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի համար անվտանգության երաշխիքները դա երկու հարթակում պետք է մենք տեսնենք։ Առաջինը դա ազգային հարթակն է, դա հայկական բանակն է, բոլոր ուժային կառույցներն են եւ մեր միասնականությունն է, սոցիալ-տնտեսական մեր գործունեությունն է եւ հատկապես հայկական բանակը, եւ միջազգային երաշխիքները դա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականությունն է, այսինքն լայն ընդգրկվածություն ունեցող համարձակ ստեղծագործական քաղաքականությունն է, որի մեջ ռազմավարական եւ մանավանդ մարտավարական բանակցային այն քայլերն են, որոնք որ պետք է տանեն խաղաղության։ Ոչ ոք չի ասում, որ խաղաղություն տարածաշրջանում չպետք է լինի, բայց խաղաղության համար պետք է լինեն պայմաններ։ Խաղաղության համար նախ հայ-թուրքական հարաբերությունները հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ չպետք է կապել, որովհետև հայ-ադրբեջանականի հետ հենց կապում ես տարածքային ամբողջականության ընդունմամբ Ադրբեջանի, մենք մեծ քար ենք նետում Արցախի ճակատագրի եւ նրա հեռանկարը անորոշ է դառնում, եւ մյուսը, նույն Ադրբեջանը ցանկանում է արդյոք ընդունել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եթե Ադրբեջանը պատրաստ է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունն ընդունի, ապա օր առաջ ինքը իր զորքերը Հայաստանի Հանրապետության տարածքից, սահմաններից պետք է հետ քաշի, եւ իհարկե նաեւ մյուս նախապայմանները, որոնք որ մեր համար անընդունելի են, օրինակ նույն հայ-թուրքականում գոնե վերաբերվող հայոց ցեղասպանությանը, եւ մենք հայոց ցեղասպանության նախորեին ենք գտնվում, եւ դրան էր ուղղված նաեւ այն լսումները, որ մենք Հայաստան դաշինքը ցանկանում էր իրականացնել։ Այսինքն, տեսեք, մի ընդհատեք ինձ, էլի, թող միտքս ասեմ, տեսեք, ինչ եմ ես ուզում ասել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս 1.5 տարվա ընթացքում, 2020 թվականի նոյեմբերից հետո, մատը-մատին չեն խփել անվտանգային համակարգը, այսպես ձևավորելու բանակը, նրա մարտունակությունը վերականգնելու, սահմանների մասին չեն մտածել, ընդհակառակը նրանք փորձել են այդ ուժային կոմպոնենտը զարգացնեն միայն մայրաքաղաքում, ոստիկանական զորքեր, չգիտեմ, կարմիր բերետավորներ, սա խոսում է նրա մասին, որ իրենք փորձում են պահել միայն իրենց իշխանությունը, իրենց աթոռները, խելացի ղեկավարությունը կմտածեր իր երկրի սահմանների մասին։ Սա նշանակում է, որ հայրենիք հասկացությունը իրենց մոտ չկա, իրենց մոտ կա միայն իշխանություն հասկացությունը, եւ այդ պայմաններում կուրորեն գնալ խաղաղության պայմանագրի կնքման մեր համար անընդունելի է, մանավանդ որ
մանավանդ այս պայմաններում, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գտնում են ճնշման տակ, առանց այդ պայմանների գնալ խաղաղության, դա նշանակում է նաև հետագայում մտնել, չգիտեմ, տնտեսական ճնշումների տակ, ժողովրդագրական պատկերը Հայաստանում կարող է փոխվել, բավականին մեծ են սպառնալիքները, որոնք որ գոյություն ունեն, եթե առանց նախապայմանների է տեղ ունենում խաղաղության այդպես գործընթաց։ Ինչ հույսեր եք կապում, որ այդ նախագիծը կանճակի կոչվի բաղալուսումների հետ կապված է, որովհետև նախորդները տեսել ենք, որ տապալվել է պարոն Օհանյան, և արդյոք Արթուր Վանեցյանին աջակցելուց բացի Հայաստան Դաշինքը այլ գործողությունների պատրաստում է դիմել առաջիկայում, և կտեսնենք փողոցային պայքարի նոր մեթոդներ հենց Հայաստան Դաշինքի նախաձեռնությունը։ Նախասեմ, որ վաղը լսումներ տեղի չի ունենալու, վաղը մենք դրա մասին խոսենք, կհայտարարենք, մենք այսօր հայտարարություն տարածել ենք, որ այսօրվա իշխանությունները հերթական անգամ խախտելով սահմանադրությունը, խախտելով ազգային ժողովի սահմանադրական կանոնակարգ օրենքը, թույլ չեն տվել լսումներ իրականացնելով, ինչ որ տեխնիկական հարցերի հետ կապելով, այսինքն նրանք կապում են նրան, որ այս օրերին ամսի 22-ին լինելու է Հայաստան-Ռուսաստան միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ, որը ամսի 22-ին է, և դա հաշվի առնելով է, որ մենք վաղը 21-ին էինք նախատեսել լսումներ իրականացնել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ կապված հարցերում, որի հիմնական նպատակը այն կարմիր գծերի հայտարարումն է, որոնք որ գոյություն ունեն մեր համար, Հայաստան Դաշինքի համար, և երկրորդը դա նախազգուշացնելն է Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որ կուրորեն չի կարելի գնալ, մտնել թուրք-ադրբեջանական այդ խապկանքի մեջ, որովհետև թուրքական բանակցային խորամանկությունը, նրանց ռազմավարությունը, նրանց մարտավարական քայլերն այնպիսին են, որոնք որ միանշանակ Հայաստանի իշխանությունները տանում են այդ խապկանքի մեջ։ Ինչ վերաբերում է մեր գործողություններին, մենք վաղուց ասել ենք և այսօր էլ ասում ենք, որ Հայաստան խմբակցությունը և նաև ընդդիմությունը ամբողջությամբ շարունակում է իր գործունեությունը և շարունակելու է իր գործունեությունը որպես պատգամավորական խումբ, որպես Դաշինք, և նաև այդ գործողությունների մի մեծ շարք, հարաճյուն շարք պլանավորված է, որը որ մենք պետք է իրականացնենք նաև փողոցում, ազգային ժողովից դուրս։ Դրա մասին մենք հայտարարություն կտարածենք, դուք կտեսնեք մոտ օրերս այդ գործողություններն իրականացնելու են, բայց բացի դրանից էլ դուք տեսնում եք, որ վերջին իրադրությունից հետո, երբ ճնշումները Արցախի նկատմամբ Ադրբեջանի կողմից շարունակական դարձան, մենք կազմակերպեցինք ի աջակցություն Արցախի այդ դրոշների տեղադրումները, իհարկե դրոշը դա խորհրդանիշ է, ասենք, արժանապատվության, պատվի, պարքի, բայց միևնույն ժամանակ դա նաև խորհրդանիշ է նրան, որ մենք Արցախի ժողովրդի կողքին ենք և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի պաշտպանենք Արցախի իրավունքները, դրան շարունակություն։ Գործողությունների մի ամբողջ փաթեթ է ձևավորված, որը որ հարաճյուն ընթաց կստանա։ Շնորհակալություն։